կողմից Հայաստանը հայտարարում է, որ պատրաստ է մեկ ամսում խաղաղության պայմանագիր ստորագրել Ադրբեջանի հետ, որ հիմնական սկզբունքները, այսպես կարելի է ասել, համաձայնեցված են։ Մյուս կողմից, երբ օրինակ հարցնում ենք Հայաստանի սուվերեն տարածքից դուրս գալու մասին, հարցնում ենք կոմունիկացիաների ապաշրջափակման մասին, արդյոք դրանք այսպես համաձայնեցվելու են այդ մեկ ամսվա ընթացքում, կարծես թե հստակություն չկա այս առումով։ Դա կլինի ձևական փաստաթուղթ եւ ավելի հավանականությամբ կհանգեցնի նոր լարվածության։ Այսինքն, ինչու մի ամիս եւ ոչ թե 5 րոպե, եթե դա այդպես է։ Առավել եւս, որ սկզբունքները ես վստահ եմ չեն համաձայնեցվել։ Ալիևն էլ հայտարարեց, որ քանի դեռ Հայաստանը սահմանադրությունը չի փոխել, բացառված է այդ համաձայնագրի ստորագրումը։ Հիմա ի՞նչ, Հայաստանը կարող է մի ամսում փոխել սահմանադրությունը, թե հույս ունի, որ մի ամսում Ադրբեջանի դիրքորոշումը մեղմանալու է։ Համանդրության մասով ասում են, դա մեր ներքին գործն է, միջամտելու փորձ է։ Հա, Ալիևն էլ ասաց, ոչ, միևնույնն է, դա անիմաստ է, եթե համանդրությունը չեն փոխել։ Եվ Նիկոլ Փաշինյանն ասում է, մեր տրամաբանությունն այն է, որ օրինակ կոմունիկացիաների հարցը, սահմանազատման հարցը կարող է բխել խաղաղության պայմանագրից, այսինքն խաղաղության պայմանագրով կարող ենք հիմնական այսպես կետերը համաձայնեցնել, հետո նոր գնալ, չենթադրեն կոմունիկացիաների բացման, սահմանազատման, այսպես հնարավոր է, պարոն Բաղդասարյան։ Այո, այդպիսի նախադեպեր միջազգային պրակտիկայում կան, որ դու խաղաղության համաձայնագիրը ստորագրում ես, բայց պայմանավորվում ես, որ դա ուժի մեջ է մտնում միայն կողմերը, եթե կատարին այս քայլերը, օրինակ սահմանադրություն փոխեն, օրինակ սա անեն, նա անեն եւ այլն։ Հենց դրա համար եմ ասում, իսկ եթե այդ կետերը չեն անում, այդ փաստաթուղթը ստորագրված ուժի մեջ չի մտնում, այսինքն չի գործում։ Դրա համար եմ ասում, կարելի է ստորագրել այդ թուղթը, բայց հետագայում այդ քայլերը չանել եւ արդյունքում չեն կունենա խաղաղություն։ Համաձայնագիր կունենա, ուժի մեջ չմտած, բայց խաղաղություն չեն կունենա։ Հակառակը, Ադրբեջանը այդ նույն այդ ստորագրված փաստաթղթի վրա հղումներ անելով մեզանից կփոքի նորանոր զիջումներ, ի վերջո կգտնի ինչ որ պատրվակ եւ կասի, որ ուժի մեջ չի մտնում եւ վերջ։ Հիմա այսպես գնահատելով բանակցությունների ընթացքը, հա, Ադրբեջանի հետ, պարոն Բաղդասարյան, ինչպես է գնահատում, կողմերը գնում են դեպի խաղաղություն, թե անորոշ է ապագան։ Եթե սա լիներ հայ-ադրբեջանական խնդիր, այդ համաձայնագիրը վաղուց ստորագրված կլիներ։ Սա հայ-ադրբեջանական խնդիր չի, սա աշխարհաքաղաքական ուժային բևեռների խնդիրն է։ Պարզապես Ադրբեջանը օգտվելով դրանից պահանջում է նորանոր ինչ-որ բաներ, զիջումներ, հաշվի առնելով այդ ուժային բևեռների ձգտումները։ Իսկ Հայաստանը չի կարողանում այդ նույնը անել։ Սա է, այսինքն, օրինակ, Ադրբեջանը երբ սպառնում է ագրեսիայով, ենք հասկանում ենք, չէ՞, որ Ադրբեջանը չի կարող առանց ուժային բևեռների համաձայնության կամ թողտը լուր թողտվության հարձակվել Հայաստանի վրա, չի կարող։ Արցախի վրա կարող է, որովհետև միջազգային հանրությունը դա ճանաչում է իր տարածք, Հայաստանի վրա չի կարող, իսկ ճնշումներ գործադրել կարող է, այսինքն սա Ադրբեջանի որոշելիքը չի։ Սա այս խաղաղություն կլինի, թե պատերազմ կլինի, կախված է Ռուսաստան, Թուրքիա, Իրան, Արևմուտք, այդ հարաբերությունների բարդ կծիկից, ինչպես է լինելու հանգուցալուծումը։ Մենք պիտի այնպես անենք, որ Ադրբեջանը ոչ թե չկարողանա հարձակվել եւ գրավել Հայաստանը, այլ իրեն թույլ չտան հարձակվել, որովհետև դա չի բխի աշխարհակաղակական ուժային բևեռների շահերից։ Առայժմ Ադրբեջանն է կարողանում իրենց հետ խաղալ, Հայաստանը չի կարողանում խաղալ, Հայաստանը նեղացածի կեցվածքով հակառակը աջուձախ բոլորի հետ հարաբերությունները փչացնում է, այս մասին է խոսքը։ Հիմա Հայաստանը ունի անվտանգության ինչ-որ երաշխավոր, եթե հաշվի առնենք, որ օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է, հապկում սառեցրել ենք մեր անդամակցությունը, հաջորդ քայլն էլ կարող է լինել, որ օրինակ դուրս կգանք հապկից։ Եթե մենք դուրս գանք հապկից, Հայաստանում այդ հարցը ընկալում են հետևյալ կերպ. ինչպիսին է մեր վերաբերմունքը հապկի նկատմամբ։ Բայց դա ընդհանրապես էմոցիոնալ գնահատական է, ես համոզված եմ, Հայաստանում ոչ մի ողջամիտ մարդ հապկի նկատմամբ դրական վերաբերմունք չունի։ Բայց հապկից դուրս գալ, դուրս չգալը դրա հետ բացարձակապես կապ չունի։ Կապ ունի նրա հետ, թե հապկից դուրս գալը մեզ ավելի շատ օգուտ է տալու, թե վնաս է տալու։ Պիտի դա կշռել, հասկանալ։ Եթե օգուտը ավելի շատ լինի, պետք է դուրս գալ։ Եթե չէ, պետք է մնալ այնտեղ, անկախ մեր վերաբերմունքից հապկի նկատմամբ։ Դա հասկանում եք, դա Հայաստանի իշխանությունների ամենամեծ սխալն է, այսինքն
տաղանդ է, չէ՞, պետք ունենալ, որպես այնպիսի արտաքին քաղաքականություն վարես, որ երկու ճշնամի երկրներ, Ռուսաստանն ու Բելարուսն ու Ուկրաինան օրինակ, երկուսն էլ Հայաստանի նկատմամբ ճշնամաբար դրամադրվեն եւ երկուսն էլ լինեն Ադրբեջանի բարեկամը։ Այսինքն աշխարհի բոլոր հարցերում նրանք իրար հետ ճշնամի են, միայն մի հարցում են համերաշխ, որ երկուսն էլ մեզ համարում են ճշնամի Ադրբեջանի բարեկամ։ Հա, ասում եմ, հատուկ տաղանդ պիտի պետք էր ունենալ, որպեսզի քսի վիճակում հայտնվես։ Պարոն Բաղդասարյան, մեր ներքաղաքական օրակարգի մասին, հա, օրեր շարունակ Տավուշից սկսված շարժումը հասավ Երևան, պահանջը սահմանազատումից վերադրեց վարչապետի հրաժարականի պահանջի, ինչ եք կարծում, շարժումը այս փուլում արդեն մարած է, ինչպես պնդում է օրինակ իշխանությունը, թե դեռ այսպես կյանքի հնարավորություն ունի, շարունակություն ունի։ Բացարձակապես մարած չի, բացարձակապես, այլ հարց է, որ կարող է մարել, կարող է մարել, որովհետև այդ շարժումը ինչ որ պահի ստիպված է լինելու հստակ ծրագիր ներկայացնել, նպատակը ներկայացնել, առայժմ նպատակ ներկայացվում է իշխանության հասնելը, բայց իշխանության հասնելը նպատակ չի, միջոց է, իշխանության հասնելուց հետո պետք է կարողանաս ինչ որ նպատակ իրագործել, եթե այդ նպատակը չներկայացվի, այո, այդ շարժումը մարելու է, այնպես որ այսքան շատ ժամանակ չունի շարժում, իհարկե դեռևս մարած չի, որովհետև եթե անգամ այդ շարժումը մարի, մարդիկ գնան տուն, ոչ թե շարժումը մարի լավ, այդ Հայաստանում արդա խնդիրները դրանից չեն վերանալու, չէ, ուրեմն պետք է փոխել մոտեցումը, կա առնվազն 1.5 միլիոն մարդ դժգոհ է իշխանություններից, ակցիաներին մասնակցում է 5000, 10000, 15000 մարդ, այսինքն դժգոհ, հասարակության դժգոհ հատվածի ընդամենը 1%-ը, պատճառ պիտի լինի, չէ, այդպես։ Այս շարժում պետք է պատճառը հասկանա, եւ ոչ թե առաջնորդի կարգախոսներով սիրուն շատ այսպես ականջահաճո, այլ հստակ ծրագրով, այդ դեպքում փողոցում կլինի ոչ թե 10000 մարդ, այլ 100000 մարդ, եւ ի դեպ այդ դեպքում ոստիկանությունը չի համարձակվի բռնություններ գործադրել, դրա կարիքն էլ չի լինի, կատվածը հարարվի երկիրը, մի քանի օր հետո իշխանությունները իրենք խելոք հրաժարական կտան եւ կհրճակեն արտահերթ ընտրությունը։ Այսինքն շարժման միակ գործիքա կազմը այսպես հստակ ծրագիր ներկայացնելն է, կարծում եք դա մարդկանց փողոց կհանի, պարոն Բաղդասարյան, օրինակ խորհրդարանով էլ չհաջողվեց, հա, ու կարծես թե չի հաջողվում իմպիչմենտի գործընթաց սկսել, իմպիչմենտ կամ ազգային ժողովի շենք գրավել, դրանք ձևերն են, չէ, ձևերն են, որպեսզի դու վերցնես իշխանությունը, որպեսզի ինչ անես, երբ որ դու մարդկանց բացատրես, թե ինչ ես անելու իշխանություն, իշխանապողությունից հետո, այդ դեպքում նույնիսկ ամենապասիվ, ամենահանդարտ մարդիկ, ովքեր սոցկայքերում կամ իրենց խոհանոցներում դժգոհություն են արտահայտում, նրանք կհասկանան, որ կա նպատակ, այդ նպատակին հասնելու ձևը իշխանապողությունն է, որին իրենք մասնակցություն ունենալով կարող են օգնել այդ նպատակին հասնել, եթե նպատակը չեն տեսնում մարդիկ, մարդիկ փողոց դուրս չեն գալու։ Համարձակ, իսկ ինչպես ներկայացնեն հստակ ծրագիր, օրինակ, չգիտեմ, ասում են բանակցում է Նիկոլ Փաշինյանը, նախ պետք է հասկանալ, ինչ է բանակցում, ում հետ է բանակցում, հետո հասկանալ, ինչ անել։ Նիկոլ Փաշինյանը բանակցում է, որպես Ռուսաստանին դուրս մղի այս տարածաշրջանից, Հայաստանը դարձնի, թեկուզ նվաստացած վիճակում Հայաստանը դարձնի միջին միջանցքի մաս, որպեսզի ժողովուրդը ապրի անարժամանապատիվ, բայց երջանիկ, բարեկեցիկ կյանքով։ Նիկոլ Փաշինյանը դա է ասում, ինչ է ասում ընդդիմությունը, ասում է, որ դա վատ է, համաձայն է, այլ ընտրանքը ներկայացնում է, ոչ, չի ներկայացնում։